Սիվիկեյը։ Շնորհակալություն։ Պարունակ, գիտեք, որ մամուլում վերջին շրջանում հաճախ գրվում է, որ քաղաքացիական պայմանագիրը նաև ներքին հարցումներ է իրականացնում, և նույն մամուլի վկայությամբ այդ հարցումները շատ հոռետեսական են ձեր ստանալիք քվեների առումով։ Խնդրում եմ ճշգրտեք, արդյոք նման ներքին հարցումներ իրականացրել է ՔՊ-ն, թե ոչ, և արդյոք այդ հարցման տվյալները համադրելի են միջազգային հանրապետական ինստիտուտի արդեն հրապարակված տվյալների հետ, և մի ճշգրտում էլ, պարոն Հովհաննիսյան, դուք ձեր խոսքում նշեցիք, որ միջազգային հանրապետական ինստիտուտի հարցման տվյալները ձեզ համար կանխատեսելի էին։ Խնդրում եմ ճշգրտեք, կանխատեսելի ասելով նկատի ունեք, որ տոկոսային նման ցածր պատկեր է ի հայտ բերվել, թե որ հարցվածների տվյալներով, հարցումների տվյալներով ՔՊ-ն առաջին տեղում է լինել։ Լավատեսական են, կանխատեսելի են դրանց լավատեսական լինելու իմաստով, առաջին տեղում լինելու իմաստով և նաև ընդդիմության ուրեմն հակա ռեյտինգի իմաստով։ Ինչ վերաբերվում է մեր ներքին հարցումներին, երեկ վարչապետն էլ իր բրիֆինգի ժամանակ սրա մասին խոսեց, այո, մենք ունենք ներքին հարցումներ, որոնք արել ենք մեզ համար, մեր ներքին աշխատանքները կազմակերպելու համար, և դրանք բավականին լավատեսական են և թերևս ամփոփում են այն ամենը, ինչ որ քիչ առաջ նաև ասաց գործընկերս պարոն Եղոյան։ Շնորհակալ եմ։ Ավելի լավատեսական տոկոսների առումով, քան IRI-ի հարցումներն են։ Ես համեմատականներ չեմ անի, որովհետև մեր հարցումները մեր ներքին աշխատանքները կազմակերպելու համար են, բայց միանշանակ դրանք լավատեսական են, և մենք դեռ առջևում ունենք 3 ամիս և քարոզարշավ։ Շնորհակալություն։